դրամատուրգ, քրական թերթի գլխավոր խմբագիր Կարինեն Խոդիկյանն է այսօրվա մեր հյուրը։ Բարև ձեզ, Տիկին Խոդիկյան, շատ շնորհակալ եմ, որ այսօր ձեր ծանրաբեռնված օրից մի փոքր հատված նվիրեցիք մեզ։ Շնորհակալություն հրավերի համար։ 85 տարի է արդեն թերթը կամ, եւ մի անգամ, եթե կարելի է ձեր խոսքերից մեջ բերեմ, ասել եք լայն հայտնիություն ունի նեղ շրջանակում։ Տարիների ընթացքում այդ շրջանակը լայնանում է ավելի թե նեղանում է։ Դե եթե նկատի ունենանք մեր ազգաբնակչության աճող թվականակը հանրապետությունում, բնական է, որ եթե նույնիսկ ավելանա, միևնույն է, ընթացքում դուրս է գալիս, որ ստացվում է, որ պակասել է։ Բայց մենք ունենք մեր ընթերցողների, այսպես ասած, ինչպես թատրոն կա, չէ, ունի իր հավատարիմ հանդիսատեսը։ Մենք ունենք մեր հավատարիմ ընթերցողը, եւ քանի որ տպականակ այնքան էլ շատ չէ, 1000 օրինակ, օրինակ կրպակներ կան, որ ամեն օրինակ իր տերն ունի, եւ կրպակավաճառը, եթե մեկ ուրիշը պատահական ուզի, չի տալիս, ասում է, սա մշտական իր գնորդն ունի, բայց մխիթարությունն այն է, որ մենք ունենք կայք էլեկտրոնային, եւ բավական այնտեղ մենք ունենում ենք հյուրեր, դիտորդներ, կարդա եւ ընթերցողներ, որ շատ կարեւոր է, եւ դրանով արդեն կարող ենք ասել, որ այդ նեղ շրջանակը գոնե վիրտուալ տարածքում մենք ընթերցակել ենք։ Այ վիրտուալ տարածք եկակ, բայց այսօր այդ նույն վիրտուալ տարածքում այդ լայքեր, այդ վարկանիշային, այդ աղյուսակները երբեմն թվում է, թե դրանք են, ինչքան շատ լայք կորզես, ինչքան շատ թիվ կորզես, այնքան շատ ավելի վարկանիշ կունենաս, հեղինակություն կունենաս, բայց դա չի անդրադառնում արդյոք որակի վրա։ Եթե դուք արդեն սկսեք մտածել, ինչ անեմ, որ լայք ստանամ, վարկանիշը զբարձրանա, տեսանելիությունը լինի ավելի շատ, որակի վրա չի հասնում աշխատանքը։ Նախ ասեմ, որ Facebook-ում չկամ։ Այդ նշանակում է, որ ես նման հիվանդությունից կամ կախվածությունից զուրկ եմ, այսինքն մտածողությունս ազատ է։ Եվ իսկ հիմա ավելի լուրջ, գրական թերթը, դուք արդեն սկզբում ասացիք 85 տարի, դա արդեն նշանակում է նաև ավանդույթ, նշանակում է ինչ-որ ընթացք, որ արդեն այնքան, մի կողմից գուցե լավ է, որ այդպիսի հաստատուն ընթացք ունի, մի կողմից վատ է, որ այդպիսի հաստատուն ընթացք ունի, բայց իրականությունը դա է։ Եվ մի բան էլ հիշեցնեմ, որ գրական թերթը պաշտոնաթերթ է, ինչը նշանակում է, որ թերթը պիտի տա գրական միության, ստեղծագործական միության առօրյան ընթացքը, ստեղծագործական ինչ-ինչ միտումները, բայց երբեք իհարկե չասի, որ նայում է կամ հետևում է կամ նույնիսկ կանխորոշում է գործընթացը, որովհետև մեր թերթը շաբաթաթերթ է, ընդամենը 44 համար տարվա ընթացքում, և 8 էջ, որը նշանակում է այն նվազագույնը, որը մենք կարող ենք այդ թերթի շրջանակներում տալ, բայց քանի որ թերթը ի վերջո պրոֆեսիոնալ գրողների հարթակ է, և մարդիկ, ովքեր իրենց կյանքի գործը, կոչումը, նրանց համար այդ լայքը, դիզլայքը, գուցե վիրտուալ տարածքում, եթե նրանք ունեն Facebook-յան էջ, դրանից կախվածություն ունեն, գրական թերթում այդ խնդիրը չկա։ Այսօր շատ է խոսվում առհասարակ այն մասին, որ մեր գրականությունը, մեր թատրոնը իրականությունից կարծես մի քիչ կտրված է, սակայն կարծում եք, որ այդ մեղադրանքները այդքան էլ արդարացի են, թե դա նաև ինչ-որտեղ մարդիկ փորձում են նաև իրենց անկրթությունը կամ թատրոն չհաճախելը, գիրք չկարդալը դրանով նաև բացատրել։ Ուրեմն, եթե գրական թերթի, չասեմ 100%-ով հավատարիմ, բայց գոնե դեպք առ դեպք ընթերցող մեկը լինի, նա կհավաստի, որ գրական թերթում հենց թեկուզ ասենք պոեզիայի էջը, հա, բանաստեղծական շարք։ Հավատացեք, մենք գրողներ ունենք, որոնք և պոետ են, և քաղաքացի, և նրանց ամեն մի շարքը մի ելույթ է, ասենք, ազատության հրապարակում, և ավելին գուցե, որովհետև խոսքով է ասված, ու թուղթ ու գիրքը մեջ է։ Հրապարակախոսության էջեր ունենք, որտեղ գրողները խոսում են իրենց ամենացավոտ, ինչը նշանակում է նաև երկրի ցավոտ խնդիրների մասին, և նույն արձակը, այսինքն գրականությանը մեղադրել, որ այսօր ինքը մասնակից չէ
իրականությանը սխալ է, ընդամենը ընթերցել է պետք։ Այդ նույն կերպ, երբ մեկ-մեկ ասում են, դե ուր է հայ դրամատուրգիա, մեկ-մեկ բողոքում են, չէ, մի հատ կարդացեք, դրամատուրգիա հանդես կա։ Բայց գուցե թատրոններն էլ մի քիչ մեղավոր են, մենք տեսնում ենք, որ դասականներից շեղում շատ քիչ է լինում, այսինքն ինչ, քանի որ թատրոնների մեծ մասը պետական է, ունեն ինչ-որ վերահսկողություն դրա համար, գիտեք ինչ, ես ինչքան նաև տեղյակ եմ, հենց մշակույթի նախարարության քաղաքականության հիմնական գծերից մեկը նաև ժամանակակից գրականության, այդ թվում նաև ժամանակակից դրամատուրգիային աջակցելը, ուժանդակելը, եւ նույնիսկ ճիշտ է, շատ այսպես սիմվոլիկ, բայց գումար կա պիեսների գնման, որ նշանակում է հենց խթանել ժամանակակից գրողի գործերը։ Ես կարծում եմ, որ սա ավելի շատ անհատական մոտեցում է։ Ռեժիսոր կա, որ համարում է, որ Շեքսպիրից այս կողմ եւ այն կողմ ամենաշատը կարող է լինել, ասենք, այսօր անգլիացի բուլվարային որևէ մի դրամատուրգի տոմսարքային պիես, բայց օրինակ հենց հիմա մեջ բերեմ Երվանդ Ղազանչյանի խոսքը, որ ամեն իր ելույթը ավարտում է, չկա ազգային թատրոն առանց ազգային դրամատուրգիայի, եւ իր թատրոնի եւ խաղացանկը, եւ երիտասարդների հետ այն աշխատանքը, որ տանում է նոր բացված այդ փոքրիկ թատրոնի հարթակում, նա ապացուցում է, որ եւ փնտրում է, եւ գտնում է, եւ ժամանակակից գործեր կան, պարզապես ցանկությունը։ Ինչպես ամեն ինչում, իդե վերջերս մի կին էր եկել Ուկրաինայից, հայեր, չէ, ներողություն, Հունաստանից, եւ ասաց, որ ինքը այստեղից է, պարզապես տղան գնացել այնտեղ, եւ ինքը բանաստեղծություններ է բերել, եւ ասում էր, որ պարզապես այսօր գրականություն չկա, Սևակ, Շիրազ, ասում եմ, տիկին, դուք ինքներդ բանաստեղծություն եք գրում, վերջին անգամ, երբեք, երևում է, որ ասենք կարդացած կին է, բայց կարդացել է այն սովետական ժամանակի ընգրապահարանի պարունակությունը եւ դադարել է, եւ նրա համար նորագույն գրականություն չկա։ Ես նրան մի քանի թերթի համար տվեցի, ասի տարեք այս շարքերը, այս 2-3 պատմվածք կարդացեք, եւ երբ զանգեց, ասաց, որ ինքը պետք է ինչ-որ սխալներ ուղի, այդպես։ Տեսեք, դուք մի ժամանակաշրջանում եք ապրել, որտեղ սամից դատ հասկացողությունն է եղել։ Այո։ Հիմա բնականաբար այդ երկաթե վարակույրը չկա, հիմա կարծես թե գրախանութներում էլ կարելի է հանդիպել և արգելված գրականությունը այն ժամանակվա, և նորանուններ, որոնք այն ժամանակ պարզապես այդ վարակույրի ցանկ հրաշալի ժամանակներ են, բայց դրա հետ մեկտեղ այսօր մենք մեր պատմության մեջ էլ, քաղաքական, հատկապես քաղաքացիական պատմության մեջ էլ քիչ չեն մութ էջերը, որ կարծես թե մենք չենք կարողանում դրանց արտացոլումը գտնենք արվեստում, գրականության մեջ։ Ինչն է խնդիրը, այն ժամանակվա հեղինակների համարձակությունը չունենք, թե ինչն է խնդիրը, որ այ, չէ՞ որ հիշենք Պաստերնակին ինչ էր գրում, չէ՞ որ հիշենք Բրոցկուն ինչ էր գրում։ Եթե կոնկրետ օրինակով դուք ասեք, ինչ նկատի ունեք, օրինակ հենց մարտի 1-ին նվիրված հոկտեմբերի 27-ը կա, եւ պիեսներ կան, եւ պատմվածքներ կան, եւ բանաստեղծական բանաստեղծություններ կան, տեղյակ չենք։ Ահա, տեղյակ չենք, չենք կարդում, միայն սա է, եւ գիտեք ինչն է նաեւ պատճառը, տպականակի փոքրաթիվ լինելը, գիրքը տպվում է 300-500 օրինակ, հաճախ նաև մնում է դարակին, դա արդեն ուրիշ խոսակցություն է, նայած ինչ գրողի է։ Գուցե ես այն օրը խոսում էի մեկ այլ հեռուստակայանով, եւ այնտեղ խոսում էի թատրոնի մասին, դրամատուրգիայի, եւ ասում էի, որ մեր դրամատուրգները պետք է վիրտուալ տարածք մտնեն, ընդ որում թարգմանական, որովհետեւ պիեսները պետք է թարգմանեն եւ տան աշխարհին։ Ես մտածում եմ, որ մենք շատ գրողներ ունենք, ովքեր ունեն Facebook-ային էջեր եւ այնտեղ շատ ակտիվ դնում են իր գործերը, իրենց գործերը։ Ես կարծում եմ, որ ժամանակի ընթացքում այդ ընդհանուր, որովհետեւ հիմա ստեղծվել է մի հատ գրականություն, ինչքան ես տեղյակ եմ վիրտուալ տարածքում, որ շատ հեռու է գրականություն լինելուց, եւ ընդհանրապես ինչ-որ զեղումների դաշտ է դառել դրական կամ բացասական արտանետումներով։ Գուցե բլոգեր գրողի ժամանակն է գալիս իմ կարծիքով, եւ քանի որ ես ժամանակի լավ զգացողություն ունեմ, ես Facebook-ում չկամ, բայց օրինակ հենց ես արդեն մտածում եմ իմ գրողական բլոգը ստեղծելու մասին։ Գուցե այս տարածքում, երբ ամեն մի գրող ունենա իր բլոգը, ունենա իր ընթերցողների
եւ կամած կամած ընթարցալու շրջանակը եւ այն գործերը որ հենց ես որ ունեմ եւ պատմվածքներ մարտի 1-ի մասին եւ Վահե Ավեծար սպանությանը նվիրված պատմվածք եւ իմ գործընկերները շատեր ունեն պիեսներ ունեն գրած այդ ամենը դնենք բլոգերում գուցե այդպես գա ժամանակ որ նման հարց գուցե չհնչի որովհետեւ մենք տեսնում ենք որ գրողները սովորաբար շնորհանդեսների միջոցով են փորձում այսպես ասենք իրենց գիրքը լայն հանրությանն ավելի տարածել բայց միշտ չէ որ այդ շնորհանդեսներում ստանում ես այն ինչի համար գնացել էիր եւ մի տեսակ կեղծավոր դաշտ չեք տեսնում այդ ամեն ինչի մեջ չեմ կարող ասել որովհետեւ ես արդեն չգիտեմ որերորդ գրքի հեղինակ եմ դեռ շնորհանդես չեմ արել դե համար այդ հարցին պատասխանել չեմ կարող։ Չորտեղ նաև պատասխանելով այդ հարցին։ Երևի։ Մարտի 1-ի մասին դուք խոսեցիք, ես կխնդրեի, որ մի փոքր այդ մասին խոսեինք, այն իմաստով, որ ես հիշում եմ դուք այդ ժամանակ մշակույթի փոխնախարար էիք, սակայն բառացիորեն մի քանի օր հետո վերադառնալով Միացյալ Նահանգներից սկզբից արձակուրդ, հետո Չէ, ես միանգամից տվեցի հրաժարական, բայց ասացին արձակուրդ, որովհետև մտածում էին, որ եւ այդտեղ իսկապես կար անկեղծ ցանկություն եւ Տիկին Պողոսյանի եւ այն ժամանակ վարչապետ Տիգրան Սարգսյանի անկեղծ ցանկությունը կար, անձամբ վարչապետն է ինձ քանի անգամ զանգել, չեմ ասում Հասմիկի մասին, որի հետ հիմա կարող եմ արդեն հանգիստ եւ մենք մտեմ մեր բարեկամությունը, մեր համագործակցությունը շատ արդյունավետ է եղել, նրանք փորձում էին, որպեսզի ես վերադառնամ, պարզապես երևի լավ աշխատող էի։ Սա որպես մարդ, որպես կառավարության մի մաս կազմող մարդ նաև ձեր ճիճն էր, թերևս նաև ձեր բողոքն էր։ Ես հարկեպ չէի կարող։ Ես մի բան գիտեմ, որ գրող մարդը, ով գրիչ գիշերային լռության մեջ գրիչը վերցնում է եւ սպիտակ թղթի առաջ է նստում, նա ծանրություն չպիտի ունենա։ Եւ ես կարող էի մնալ, բայց ես հաստատ գիտեի, որ դրանից հետո չեմ գրի։ Դուք ձեզ մեջ փորձեցիք չսպանել գրողին։ Ես չփորձեցի, ես այլ ընտրություն։ Գիտեք ինչ, երբ կյանքդ ապրում ես, գալիս է պահը, դու չես էլ մտածում, դու պիտի գնաս քո ընթացքով, որտեղ եթե հակառակը անես, դա նշանակում է քո բնույթի դեմ է։ Երբ ամեկը փակելու խնդիր էր եւ ես այդ անձնաժողովի անդամ էի, ինչ որ բաներ եղան, փորձեցին ինձ, ես ասացի, եթե ես հիմա փակեմ ամեկ պլյուսը, ես այսինքն 5-ը չնշանակեմ ու դեմ չլինեմ։ Դա նշանակում է, որ երբ ազգն էին փակում, ես մասնակցում էի նստացույցերի, երբ ինչ որ դաշնակցական թերթերն էին փակում, ես միտինգների մեջ էի, այսինքն այն ամենը ինչ անում էի, ստացվում է, որ ես կեղծ եմ արել։ Այսինքն, եթե դու ապրում ես մի ընթացքով, հետո նույնիսկ ընտրություն քեզ քո նախկին կյանքը քեզ ընտրություն չի տանում։ Դու պիտի անես այն, ինչ պիտի անես։ Ես նույնիսկ ես Ֆրեզնոյում այդ երբ տեսա նաև թե ինչ է կատարվում, ես արդեն եկայի որոշմամբ եւ դա ոչ արտառուց մի բան էր, ոչ էլ ծանր տարապանքների արդյունք։ Ես դա պիտի անեի։ Տիկին Խոդիկյան, դրանից հետո դուք իհարկե որպես գրող, որպես դրամատուրգ շարունակեցիք ձեր փայլուն աշխատանքը, բայց որպես պետական, այսպես ասենք, պաշտոն ձեզ չառաջարկվեց։ Առաջարկվեց, մի քանի առաջարկություններ եղել են եւ շատ հետաքրքիր առաջարկություններ եղել են։ Ես պարզապես հանկարծ հասկացա, որ գրասեղանը ինձ շատ օգնի։ Այն մյուս կողմը գնալ։ Տեսեք, այդ դեպքում այսօր մենք հատկապես ընտրությունների ժամանակ շատ ենք տեսնում, թե ինչպես են ակտիվանում մտավորականները, շատ հաճախ այդ ակտիվացումը ի շահ, հա, իշխանության կողքը լինելուն, կարծես թե մարտավեր են դրանով նետում հասարակությանը։ Ինչն է խնդիրը, որ դուք կարողացաք այդ համարձակությունն, այդ ուժը, այդ ցանկությունը ձեզ մոտ պահել եւ աշխատել, դա ձեր ստեղծագործական կյանքին ամենևին ոչ մի վնաս վտանգ ավելին գուցե հլ ավել դեռ մի ավելի տվեց, սակայն շատերը փորձում են այդ իշխանական կուլիսներում ավելի շատ շրջել։ Նախ չեմ ուզում հակադրվել, ես պուպուշիկն եմ իրենք, չգիտեմ ինչ է սեր Աստծո, եւ ես ավելի լայն, այսպես ավելի հանգիստ եմ մտածում, իսկ դա գուցե առանց գուցեի նրանք հավատացած են, որ դա այդպես է։ Չէ՞ որ ոչ միայն մի դատիր, որ չդատվես, այլև մարդուն ընտրության իրավունք թող։ Եթե ես մտածում եմ, որ այս պահին, եթե չեմ կարող ինչ-որ կերպ ազդել ինչ-որ պրոցեսների վրա, ավելի լավ է լռեմ, հա, կամ խոսքս ասեմ, իսկ մյուսը մտածում է, որ ոչ, եւ ես ունեմ
մտավորականների մեջ մարդիկ, ովքեր համոզված են, որ այս պահին այլ ընտրություն չկա։ Եվ ես ինչքան հարգում եմ իմ ընտրությունը, այնքան հարգում եմ դիմացինին։ Իսկ թե գիշերային մի ժամ կա, ասում է, երբ մարդ մնում է ինքն իր հետ, երբ այդ ժամին ով ինչ է մտածում, դա էլ ամեն մեկի գործն է։ Դուք վերջերս կարծես թե խորհրդանական ընտրություններից հետո էր ասել եք, որ հուսահատված եք, հիասթափված եք։ Սա չի խանգարում ձեզ որպես և քաղաքացի, և որպես գրող ապրել, ստեղծագործել։ Քաղաքացի որպես չի հուսահատեցնում, որտեղ եթե հուսահատեցներ, ես կմտածեի մեկ այլ այլ ընտրանքային այստեղից գնալու, իդեպ որ հնարավորություն ունեմ ինչ որտեղ գնալու, մտքովս չի անցնում։ Ես գիտեք, երբ մի քիչ քո պատմությունը, քո լավ գիտես, ժողովրդից ճանաչում ես, հուսահատությունը կարող է այդ պահին լինել, կարող է 1-2 ամիս տևել, կարող է տարիներ տևել, բայց մշտական լինել չի կարող։ Երկիրը միշտ էլ փոփոխության կարիք ունի, նույնիսկ ամենալավ ղեկավարի դեպքում գալիս է մի ժամանակ, երբ փոփոխություն է պետք։ Այսօր չէ վաղը, միևնույն է, այդ փոփոխությունը պիտի լինի։ Ես հավատում եմ, որտեվ այդ որ ասում են քարից հացքամող, դա հենց այնպես չի, մեր ժողովուրդը իսկապես կարող է ստեղծել, եւ պատահական չէ, որ ցանկացած այլ երկիր, որ գնում է հայերի նման, կամ մի մասը հայտնվում է միանգամից բանտերում, այդ ընթափթփուկն է, իսկ մնացած մասը դառնում են, հիմնական մասը դառնում է ամենաօրինակ պահ, ամենակարգապահ, ամենաքաղաքացի քաղաքացին այդ երկրի։ Մենք ունենք մեր գենը մեր մեջ, մեր մեջ կա պետություն, չենք ունեցել, բայց լեզուն, եկեղեցին, ընտանիքը այդ սիմբիոզը այնպիսի մի պետության զգացողություն է, որ մի օր չէ, մի օր կլինի փոփոխություն։ Իսկ ասել, որ այդ հուսահատությունը ազդում է, ասենք, գրասեղանի, հա՞, չէ։ Իմ կյանքը ես շատ հետաքրքիր կերպով, ես չէ, երևի ինչ որտեղ բաժանվել է, այն ինչ ապրում եմ այսպես, այն ինչ ապրում եմ իմ գրականության հետ, եւ պարզապես մի բան է ավելացել գրականությանս մեջ, երբ չեմ տեսնում արդարության հաղթանակ իրականության մեջ, իմ շատ պատմվածքներ և նույնիսկ պիես հենց այդ պատժի ու հանցանքին է վերաբերում, երբ թվում է, թե օրենքը չի ազդում, վերին ինչ-որ մի գերբնական ուշ սկսում է պատժել մեղավորներին։ Ես այդ թուղթ ու գիրը անում եմ իմ գրականության մեջ։ Պենելոպե գործ ձեր հիշեցի, հիշելով, թե հատկապես մեր հասարակությունում այսօր, թե կնոջ կերպար է ինչպիսին, և դուք, եթե չեմ սխալվում, հենց ասում էիք, սա Բրեժնևն է նաև այդ կանանց, այդ համարդկանց, ովքեր որ… Այո, ես այդ ամեն ինչի մեջ կա թուղթ ու գիր, և մի օր չէ, մի օր այդ ամենը, ի վերջո, պատահական չէ, որ ասենք, ասում են, չէ, 65 թիվը արվեց այս գրականությամբ, 88-ը արվեց նախորդ գրականությամբ, հիմա ստեղծվում է գրականություն, որը հենց բանաստեղծական շարքերի, պատմվածքների, պիեսների միջոցով այդ թուղթուգիրը մի օր չէ, մի օր հավաքում է այն անհրաժեշտ էներգիան, որը ինչ-որ մի փոփոխություն պիտի բերի։ Այնպես որ այդ հուսահատությունը, այո, հուսահատություն է քաղաքացու, բայց գրողի հուսահատություն չէ կա։ Շատ շնորհակալություն զրույցի համար, ես հիշեցնեմ, զրուցում էի դրամատուրգ Կարինե Խոտիկյանի հետ։ Շնորհակալություն։